Genau. Oh. Tun. Grella Manner. Խանութում մանրը կտակ ռեակցիա տալ էլի այդ մարդը ասեց ամեն անգամ մանրի վրա կոբալտ մեկը գրել է քնդալու է իմ ամար ինչը մեդի լարուդոն ուրեմն սոսը պետք է լինի հրանտոս մեկը գրել է պոնի շատ նմանակ ես այսինքն Խնդալու կլինի ինչ-որ մտնեմ կադր մեկը։ Ո՞նց երկեք լսում հիմա։ Ինչ-ես հասկանում, մոդը։ Իմ սենց եմ անում իմ ընկերներից, եթե ինձ պատասխան սենց չեն անում, այդ օրը կողը չշուցենք։ Այդ զուտասի իմանը գելի։ Одинокий волк, одинок, когда он волк и одинок.